Երբ ամեն բան ձախողվում է, նորից փորձիր։ Մարդն, ով իսկապես ցանկանում է ինչ-որ բան անել, ճանապարհ է գտնում։ Նա, ով չի ցանկանում, գտնում է արդարացումներ։ Հաղթող մարդը նա է, ով հրաժարվում է հանձնվել։ Հաստատական մարդիկ հաղթում են։ Ձեր հավատքի ստուգումը հաստատականություն է առաջ բերում։ Մարդը, ով կարող է բարձրանալ իր ընկած վիճակից, հաղթող կլինի։ Ընկնելը խնդիր չէ։ Խնդիր է ընկած մնալը։ Վեր կաց, որովհետև հաջողությունը սկսվում է ընկած տեղից բարձրանալով։ Աստվածաշունչն ասում է Առաքած 24:16-ում, որովհետև արդարը, եթե 7 անգամ էլ ընկնի, նորից կկանգնի։ Որովհետև արդարը, եթե 7 անգամ էլ ընկնի, նորից կկանգնի։ Նորից կկանգնի։ Դու անհաջողակ ես ընկնելու պատճառով։ Դու անհաջողակ ես ընկած մնալու պատճառով։ Գիտեք, զարմանալի է։ Աշխարհում ինչքան շատ մարդիկ բազմաթիվ անգամ ձախողվելուց հետո արել են չտեսնված բաներ։ Այսպիսով, պարտադիր չէ, որ ձախողումը վերջը լինի։ Պարտադիր չէ, որ սխալներ անելը վերջը լինի։ Ես կարծում եմ, որ շատ մարդիկ պետք է որոշ բաների միջով անցնեն, եթե ցանկանում են հաջողակ դառնալ։ Ստերից մեկը, որ թշնամին մեզ ասում է, սա է. «Ուղղակի հնարավոր չէ, ելք չկա», բայց մենք պետք է հիշենք, որ միշտ ելք կա։ Եվ մեզանից նրանք, ովքեր հավատում են Հիսուս Քրիստոսին, գիտեն, որ նա ասում է Հովհանես 14:6-ում. «Ես եմ ճանապարհը»։ Մենք կարող ենք ճանապարհը չիմանալ, և նա կարող է մեզ չասել ճանապարհը, բայց նա ուզում է, որ մենք հավատանք, որ նա է ճանապարհ պատրաստողը։ Աստված ճանապարհ կպատրաստի քեզ համար, բայց նա պահանջում է քեզնից երբեք չհանձնվել։ Դու կարող ես տարիներ շարունակ մարտահրավերներ ստանալ քո առողջության հարաբերությունների մեջ, քո ֆինանսներում։ Դու հավատում ես, որ կհաղթահարես դա, բայց հիմա դու ուժասպառես։ Դու չի սպասում, որ երբևէ նման բան կպատահեր։ Թույլ տուր ինձ քաջալերել քեզ Աստծո խոստումով, նա կիրականացնի դա։ Դու կարող ես հանձնվել, բայց Աստված չի հանձնվում։ Նրա մեջ է քո բուժումը, առաջընթացը, քո օգնությունը։ Հիմա արա քո բաժինը, վերադարձրու եռանդդ, սկսի կարչել նրա ուժից։ Ներս մի թող հոգնածությունը։ Թշնամին ծանր պայքար չէր սկսի քեզ հետ, մինչև չիմանար, որ փակել ես հաղթանակի ճանապարհը։ Նա չէր կարող քեզ հաղթել, դրա համար նա փորձում է սպառել ուժերը, քեզ դարձնել հոգնած և հուսալքված։ Մի ընկիր այդ ծուղակի մեջ, ողջ օրվա ընթացքում ասա. «Տեր, շնորհակալ եմ, որ վերականգնում ես ուժերդ, շնորհակալ եմ, որ ճախրելու եմ արծիվների հետ, շնորհակալ եմ, որ ուժեղ եմ տիրոջ մեջ»։ Այս պայքարը կարող է երկար տևել, բայց ես հավատում եմ, հենց հիմա զորություն է գալիս քո մեջ, հույս է գալիս, Աստված լսնում է քեզ քաջությամբ, վճռականությամբ, դու կվազես և չես հոգնի, դու կքայլես և չես թուլանա։ Մի հանձնվիր, որովհետև հանձնվելով կասես, որ Աստված բավականին մեծ չէ քեզ փոխելու համար։ Ոչ ոք չի կարող փոխել, բայց Աստված կարող է փոխել մեզնից ամեն մեկին։ Ես չեմ ուզում, որ դու հանձնվես, ես չեմ ուզում, որ դու պարզապես բաց թողնես դա և դադարես պայքարելը։ Եթե ամենը, ինչ կարող ես անել, պարզապես անկողնուց բարձրանալն ու սենյակով քայլելն է, արա ինչ որ բան։ Եվ եթե դու անես այն, ինչ կարող ես, Աստված կանի այն, ինչ դու ի վիճակի չես։ Հնարավորի և անհնարի միջև տարբերությունը կայանում է քո սեփական համառությունից։ Համառությունը հաղթանակի ճանապարհ է։ Վազիր, որ հաղթես, եղիր չեմպիոն Հիսուս Քրիստոսի համար։ Պայքարիր, դիմացի դժվարություններին որպես Հիսուս Քրիստոսի զինվոր։ Շարունակիր առաջ գնալ հոգևոր պատերազմում։ Շարունակիր առաջ գնալ քո ցավի ամենամութ գիշերից հետո։ Շարունակիր առաջ գնալ, երբ ամեն ինչ կորած ու անհույս է թվում։ Շարունակիր առաջ գնալ, երբ երազանքներդ կոտրվում են և անհուսորեն կորած են թվում։ Շարունակիր առաջ գնալ, երբ ընկերներդ լքում են քեզ, երբ լավագույն ընկերդ հեռանում է։ Հիսուս Քրիստոսը կգա,
շարունակ իր առաջ գնալ, Հիսուս Քրիստոսը կգա, շարունակ իր առաջ գնալ, որովհետև երկնքի Աստված երբեք չի լքի քեզ, նույնիսկ մինչև աշխարհի վերջը, շարունակ իր առաջ գնալ, շարունակ իր առաջ գնալ, հաղթանակը քոնն է, եթե չհանձնվես։